Գեղամայեթերում վեկտորն է բարի երեկո։ Վեկտորն այսօր ուղված է ակաբիոտիկներին։ Տաղավարում այս թեմայով կզրուցենք Գյարքունիքի Մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Անուշ Պողոսյանի, Մանկաբույժ Անիկ Մհերյանի, Կարմիր Գյուղի բուժամբուլատորիայի տնօրեն Լուսինե Մուսոյանի և World Vision Հայաստան Գեղարքունիքի Մարզի Վաղ Մանկական Զարգացման ծրագրի համակարգող Նարինե Ասատրյանի հետ։ Բարև ձեզ։ Նոյեմբերի 14-ից 21 աշխարհում հայտարարված է անտիբիոտիկների իրազեկման բարձրացման շաբաթ։ Ինչով է պայմանված նման իրազեկման անհրաժեշտությունը։ Հաշվի առնելով անտիբիոտիկների լայնածավալ կիրառումները ամբողջ աշխարհում, ինչպես նաև ոչ ցուցումով նշանակումները և ինքնաբուժությունը, բերեցին տարիների ընթացքում նրան, որ ունենք մենք այսօր լուրջ խնդիր կապված անտիբիոտիկների կայունության զարգացման հետ։ Դրանից ելնելով, ամբողջ աշխարհում այդ խնդիրը դրվեց առաջի անհրաժեշտության իրազեկման խնդիրների շարքին, և դրանից ելնելով մեկ ամբողջ շաբաթ որոշվում է, որ պետք է ազգաբնակչությանը իրազեկել, տեղեկացնել, ինչի հետ է կապված այդ վտանգները, ինչպես նշանակել անտիբիոտիկները, ինչպես դիմել բժշկին անպայման և չզբաղվել ինքնաբուժությամբ, և դրանից զրչի մնացել Հայաստանի Հանրապետությունը, և այս շաբաթը ամբողջ շաբաթ առողջապահական բոլոր ոլորտներում խոսվում է անտիբիոտիկների ճիշտ և տեղի նշանակման մասին։ Անտիբիոտիկների մասին մարդկանց իրազեկման բարձրացման գործում նախաձեռնություն է ցուցաբերել նաև World Vision Հայաստան կազմակերպությունը։ Ինչ եք անում այս ուղղությամբ։ Շնորհակալություն։ World Vision Հայաստանի Գեղարքունիքի մարզում Վաղ Մանկական Զարգացման ծրագրի շրջանակներում մենք պարբերաբար իրականացնում ենք աշխատողների վերապատրաստման դասընթացներ, ֆորումներ, և վերջերս կայացած ֆորումի ժամանակ առանձին մեկ օր հատուկ հատկացվել էր անտիբիոտիկների ռացիոնալ կիրառման խնդիրներին և իհարկե լուծման ուղիների որոնմանը։ Բացի այդ, իրազեկման աշխատանքներ ենք կատարում թե բուժաշխատողների և թե բնակիչների շրջանում հանրային իրազեկման դասընթացների միջոցով առողջապահական չափորոշիչների վերաբերյալ, որոնց ընթացքում նույնպես խոսում ենք նշանակվող տեղերի անհրաժեշտության և կիրառման մասին։ World Vision Հայաստանի ձեռբերումներից մեկը համարում եմ այն, որ դասընթացներից հետո բժշկների շրջանում կատարված հարցումների արդյունքում մենք ունեցանք հետևյալը, որ բժշկների մեծամասնությունը պնդեց, որ արդեն ավելի զգոն է անտիբիոտիկների նշանակման հարցում։ Դուք նաև մանկաբուժության ոլորտում եք նախաձեռնություններ իրականացնում, այստեղ խնդիրն ավելի շատ է։ Առաջնորդվում ենք մինչև 5 տարեկան երեխաների հիվանդությունների վարման հարցում վաղ մանկական հիվանդությունների ինտեգրացված վարման ծրագրով, որտեղ առանձնակի շեշտադրվում է անտիբիոտիկների անհիմն կիրառումը։ Այսինքն, շատ հաճախ մեր երեխաները հիվանդանում են վիրուսային հիվանդություններով, որոնց ժամանակ երբևէ ցուցված չի անտիբիոտիկներ նշանակելը։ Բայց հարցը երկու լուծում ունի, կամ երկու խնդիր ունի։ Այսինքն, մի կողմից ծնողներն են ստիպում, որ անտիբիոտիկ նշանակվի երեխաներին, մյուս կողմից մեր բժիշկները երբեմն չեն կարողանում ընդդիմանալ ծնողներին և ստիպված նշանակում են այդ անտիբիոտիկը։ Եվ կուզենայի, որ մենք այս առիթը օգտագործեինք ազգաբնակչության իրազեկելու, որ մի ընդունեք անտիբիոտիկներ առանց բուժաշխատողի նշանակման, համար առաջին կոչս դա է ազգաբնակչությանը։ Երկրորդ, երբ որ նշանակվում է անտիբիոտիկ, կուզենայի և կխնդրեի, որ ստանաք ողջ կուրսը։ Շատ հաճախ ազգաբնակչությունը թերի է թողում բուժումը, երբ որ մի քիչ իրեն լավ է զգում, այդ թվում մեծահասակները և այդ թվում երեխաները, և դա է մի պատճառը, որ այսօր մենք ունենք խնդիր, այսինքն ունենք ինչ անտիբիոտիկո կայունություն, որը բերում է նրան, որ անտիբիոտիկները արդեն չեն օգնում անհրաժեշտ դեպքերում։ Մեր թղթակիցը նաև հարցում է կատարել Գավառի փողոցներում, պարզելու թե մարդիկ ինչ գիտեն անտիբիոտիկի մասին։ Դիտենք տեսանյութը։ Դե եթե բժիշկներ նշանակում են, ասում են անտիբիոտիկը մի դեպքում օգտակար է, մի դեպքում էլ վնասային չի մնա։ Օգտակար է, օգնում է, որպեսզի վանդությունը շուտ հաղթահարենք, իսկ վնասակարը առաջացնում է դիսբակտերիոզ, իմունիտետն է իջեցնում։ Չեմ օգտագործում ընդհանրապես, որովհետև նաև լսել եմ վտանգավոր հատկությունների մասին։ Բորբոքվածության դեմ պայքարում է, էլի։ Լսել եմ, որ
նաև ոնչոր սնկային հիվանդություններ ունեցողները ինչոր չխորչի տերմո անտիբիոտիկներ օգտագործել։ Միգվա անտիբիոտիկների մեջ ոչ մի օգուտ չկա, առաջվա կոմունիստների վախտվա անտիբիոտիկներ լավը, գենտամիցինը, որ սրեսկվում իր, ասկնում իր օգուտ է տալիս։ Մեր կոմունիստների ժամանակյավարում կար մի օպտեկա, այդքան տեղեր չէր վաճառվում։ Մի քյավարում կա 10 օպտեկա, մեն օպտեկաներն էլ տեղ ա վաճառվում, այդ տեղերն ինչից են սորկում, սող կաճա, կովիճա, դոս մեջ ինչ օգիտ կլինի։ Это осмочи антибиотикներ նոթնա ռազմի սթի սպան են ովելից լավա բաբշե չխմեն իտոնք դեղ չեն ես գիտեմ որ անտիբիոտիկները վտանգավոր են ասենք այն հիվանդություններ են առաջացնում ուրիշ բան չգիտեմ վնասակար են քիչ պետք է օգտագործեն սակայն հիվանդություններ կարող են առաջացնել Ընդհանուր իրենք տրվում են նրանց համար, որ որոշակի դեղորայքներից հետո պաշտպանում են մարդկանց եւ ալերգիաներից եւ տարբեր տեսակի հիվանդություններից, այսինքն տարբեր դեղեր կարող են եւ ալերգիայի պատճառ դառնալ, դրանից հետո ընդհանուր մի քանի կուրս անցնելուց հետո անտիբիոտիկներ են թույլատրվում, բայց խորհուրդ կտամ անտիբիոտիկները շատ քիչ օգտագործել, որովհետեւ դրանց եւ իրենք լավ հատկություններ ունեն, բայց միաժամանակ իրենց մոտ թունավոր հատկություններ են հանդես գալիս ըստ ինձ, չգիտեմ։ Եթե երկար օգտագործում են, շատ վտանգավոր անտիբիոտիկներ։ Օգտագործում են երևի որ ցավազրկում լինի, օգտագործում են որ բորբոքային մասերը վերջանա, բայց դա էտի ակացությունն է։ Առողջապահության նախարարությունը զգուշացնում է. Հակամանդյային դեղերի անհիմն ու ոչ ճիշտ օգտագործման կամ բուժման ընդհատման արդյունքում զարգանում է այդ դեղերի նկատմամբ կայունություն, սովորական բուժումը դառնում է անարդյունավետ, վարակները պահպանվում են եւ կարող են տարածվել։ Եթե ձեզ նշանակվել է հակամանդյային դեղ, հետևեք ցուցումներին, ընդունեք դեղը ճիշտ այնպես, ինչպես նշանակել է բժիշկը, մի մոռացեք ընդունել դեղը ժամանակին եւ մի խախտեք դեղաչափը։ Նույնիսկ եթե արդեն լավ եք զգում, շարունակեք բուժումը մինչև վերջ։ Մի ընդհատեք բուժումը առանց բժշկի հետ խորհրդակցելու։ Մի կիրառեք դեղը այլ հիվանդության բուժման նպատակով։ Խորհուրդ մի տվեք ձեզ նշանակված դեղը մեկ ուրիշին։ Հակամանդյային դեղերը հզոր դեղեր են, սակայն ճիշտ չկիրառելու դեպքում դրանք կարող են վնասել ձեր առողջությանը։ Հակամանդյային դեղեր պետք է կիրառել միայն բժշկի նշանակմամբ։ Մի օգտագործեք հակամանդյային դեղեր ինքնաբուժման նպատակով։ Դեղատնից դեղ գնելիս տեղեկացեք դեղի հնարավոր կողմնակի ազդեցությունների մասին։ Ստուգեք դեղի պիտանիության ժամկետը, ճշտեք թե ինչպես պատշաճ կերպով պահպանել դեղը տնային պայմաններում։ Կարդացեք եւ պահպանեք դեղի կիրառման հրահանգը։ Վարակի կանխարգելման համար հաճախ լվացեք ձեռքերը։ Նույնը խորհուրդ տվեք ընտանիքի անդամներին եւ ընկերներին։ Միայն մասնագետի նշանակված լիարժեք բուժումը եւ ձեր հետեւողականությունը բուժման նկատմամբ կարող են կանխել դեղակայունության առաջացումը։ Փաստորեն մարդիկ հիմնականում որպես անտիբիոտիկի կիրառման վնաս տեսնում էին միայն սնկային խնդիրները, բայց սրանով սահմանափակվում են անտիբիոտիկի վնասները։ Խնդրեմ։ Մարդկության գերագույն հայտնագործություններից էր հակաբիոտիկների ստեղծումը, հայտնագործումը, որով փրկվեցին հազարավոր մարդկային կյանքեր, բայց փորձը ցույց տվեց, որ հետագայում անհիմն եւ շատ կիրառություն նշանակված անտիբիոտիկները բերեցին հակառակ փաստին, սկսվեց մարդկային մահեր անտիբիոտիկի ոչ ռացիոնալ օգտագործման հետևանքով։ Նո հակաբիոտիկ, հակակյանք, հակա բառը պարզ է, բիոկյանք, այսինքն պայքարեր կյանքի դեմ, բայց սպանում ենք միկրոբների, նպատակը սա էր, բայց հետագայում հասանք նրան, որ սկսեցինք սպանել մարդկանց նաև անտիբիոտիկով։ Ես կոպիտ սպանել բառն եմ ասում, որտեղ իրականում եկանք հասանք դրան։ Ինչումներ բանը, մարդիկ այդ դիտեցինք տեսանյութը, իրանք շատերը չգիտեին, թե հակաբիոտիկը որն է, գլխացավի դեղ։ Գլխացավի ժամանակ խմենք, չի օգնում, հակաբիոտիկը գլխացավի դեղ չի։ Մեր մոտ ընդունված է, գլուխս ցավում է, գնամ դեղատուն, դեղ ուզեմ, դեղատունը պետք է ասեմ ժողովրդին, որ դեղատունը խանութ չի, եւ պետք չի գնալ առաջինը դեղատուն գնելու դեղ։ Առաջինը պետք է դիմել բժշկի։ Հակաբիոտիկները նշանակվում են միայն բժշկի ցուցումով, իսկ ցուցումները շատ քիչ են։ Պետք է հիշել, որ վիրուսային վարակների դեպքում վիրուսի վրա անտիբիոտիկը չի ազդում, եւ յուրաքանչյուր փրշտոցի եւ հազի ժամանակ պետք չի անտիբիոտիկ ընդունել։ Անտիբիոտիկ ընդունելով, ոնց որ բժշկուհին ասեց, անտիբիոտիկը պետք է ընդունել ըստ բժշկի ցուցումի նորմալ դոզայով եւ նորմալ տևողությամբ։ Երբ անտիբիոտիկը նշանակվում է բարձր դոզայով,
եւ երկարատև, նա առաջացնում է օրգանիզմում կողնակի երևույթներ, որոնցից ամենաբարդը, որի դեմ մենք այսօր պայքարում ենք, դա անտիբիոտիկոկայուն միկրոբների հայտնաբերումն է։ Առաջանում են անտիբիոտիկոկայուն միկրոբներ, որոնց հետագայում դժվար է օրգանիզմում մահացնել, այսինքն դժվարանում է բուժել հետագայում անհրաժեշտության դեպքում անտիբիոտիկ նշանակելու հարցում բուժել այդ հիվանդությունը։ Տիկին Մուսյան, ձեր պրակտիկայում շատ են դեպքեր, երբ մարդիկ ինքնաբուժմամբ զբաղվելով դիմում են նաև ամպտիկաներ եւ ստանում անտիբիոտիկներ։ Կարող եմ ասել, այո, կան բազմաթիվ դեպքեր, երբ մարդիկ ուզում են ինքնաբուժությամբ զբաղվել, ինքնուրույն կամ վերցնում են տեղատնից կամ դիմում են տեղատան աշխատողներին կամ առաջնորդվում են հարևանի ծուցումով։ Ուրեմն ուզում եմ ասել, որ հակաբիոտիկների նկատմամբ կարանության մի քանի ուղություններ կան, դրանցից մեկը անտեղի կամ այն հիվանդությունների դեպքում նշանակումներն են, որոնց չի օգնում հակաբիոտիկը։ Մյուսը վիրուսային հիվանդությունների դեպքում օգտագործումն է, եւ փորձը ցույց է տվել եւ հետազոտությունները ցույց են տվել, որ բնակչության մոտ 40-50%-ը կարծում է, որ հակաբիոտիկը մրսածության, գրիպի, սուր շնչական վարակների առաջին բուժող թերն է։ Մյուսը դա բժիշկների, ցավոք սրտի կարող եմ ասել, բժիշկների ոչ ճիշտ նշանակումներն են, ինչպես բժշկուհին ասեց, որոշ դեպքերում նաև ստիպողաբար կամ ստիպված լինելու պարագայում են նշանակում։ Մյուսը կուրսը կարճ ընդունելու հետևանքով է զարգանման անտիբիոտիկների նկատմամբ կարանությունը, որտեղ կան, ինչքան էլ հիմա ասենք անտիբիոտիկների վնասները, բայց կան հիվանդություններ, որոնց դեպքում ուղղակիորեն ցուցված են անտիբիոտիկները, առանց անտիբիոտիկների հնարավոր չի որոշ հիվանդություններ բուժել։ Հիվանդները ճիշտ է հակված են կարճ կուրսով դեղեր ստանալու, իրենք պատրաստ չեն երկարատև անտիբիոտիկների ստանալուն։ Մյուսն էլ, երբ մեկը մյուսին է խորհուրդ տալիս, ասենք հարևանը մյուսին է խորհուրդ տալիս, այս անտիբիոտիկը կամ ես խմեցի ինձ օգնես, դուք էլ օգտագործեք, շատ հաճախ ամբողջ աշխարհում հակաբիոտիկների կայունությունից գրանցվում է ավելի շատ դեպքեր, եւ ինչպես բժշկուհին ասեց, 50-ական թվականներին անցած դարում ենք ունեցանք մեծ նվաճում անտիբիոտիկների հայտնագործումը, բայց տարիները ցույց տվեցին, որ կողնակի երևույթներ էլ կան, եւ աստիճանաբար զարգանում է այնպիսի անտիբիոտիկոկայունություն, որ մենք մոտակա 100 տարիների ընթացքում հետ կգնանք նախորդար եւ կունենանք այնպիսի հիվանդություններ, որոնք անտիբիոտիկներով այլևս չեն կարողանա բուժել։ Ուրեմն կուզեի նաև մեր ազգաբնակչությունը, երբ որ խոսում ենք անտիբիոտիկների դեմ կայունության մասին, պատկերացում կազմեր, որ անտիբիոտիկների դեմ կայունություն ձեռք է բերում ոչ թե մարդը, այլ բակտերիան, որով հիվանդանում է մարդը, եւ վտանգը ինչու՞ է կայանում, որ արդեն հաջորդը, որը վարակվում է անտիբիոտիկոկայուն միկրոբով, ինֆեկցիայով, այսինքն կրկնակի եռակի դժվարանում է արդեն բուժել այն հիվանդին, որը արդեն հիվանդացել է այնպիսի միկրոբով, որը անտիբիոտիկի նկատմամբ ունի կայունություն։ Եվ այդ խնդիրը մենք ունենք նաև, դուք լսել եք, տուբերկուլոզի հետ կապված օրինակ, ցավոք սրտի այսօր ողջ աշխարհն է խոսում բազմադեղորայքակայուն տուբերկուլոզի մասին, եւ ինչու՞ չէ անտիբիոտիկների ոչ ճիշտ կիրառման արդյունքում են ձևավորվել այդ ձևերը։ Փաստորեն այս շղթայում իրենց տեղ ունեն նաև ապտեկաները, մեր ապտեկաների աշխատողները որքանով են տեղյակ, որ դեպքերում պետք է այդպիսի դեղ վաճառեն իրենց դիմողներին։ Հեղատնային ցանցը դա մասնավոր, այսպես ասած, սեկտոր է, որի հետ կապված իրազեկման եւ այլն, պարզապես մենք գիտենք, որ դեղատան աշխատողները դրանք դեղագործներ են, որոնք պարտավոր են իմանալու այդ մասին, սակայն ես ուզում եմ նշել այլ փաստ, այն ինչը որ հիվանդանոցային եւ առաջնային ուղակի կողմից կատարվում է, դա վերահսկելի է։ Օրինակ, մեր բուժ առաջնային օղակը, ամբուլատորիաները եւ պոլիկլինիկաները բոլորին իրազեկում են, ինչի են նշանակում տվյալ անտիբիոտիկը, բացատրում են իրենց նշանակման սխեմաները, ոնց պետքա կիրառեն մինչեւ բուժման վերջը, իսկ հիվանդանոցներում նշանակումների ժամանակ կիրառվում են ցուցումները, ասեմ, որ մենք հիվանդանոցներում արդեն 1 տարի ունենք որակի վերահսկման հանձնաժողով եւ ցանկացած նշանակում հետեւում ենք, հա, այդ հանձնաժողովը ներսում քննարկում են
նշանակման ճշտությունը, ինչպես նաև վերահսկում ենք ներհիվանդանոցային վարակների կանխման գործընթացը, և ի ուրախություն ամբողջ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության ասեմ, որ դեկտեմբերի 15-ից արդեն գործի է դրվելու դեղերի մասին օրենքը, որտեղ այս խնդրի շուրջ երկար քննարկումներից հետո դրվել է խնդիրը այսպես, որ հակաբիոտիկները դեղատներում չեն վաճառվելու առանց դեղատոմսերի, այսինքն ես գտնում եմ, որ արդեն մենք ունենք վերահսկողություն նաև այս սֆերայում, և դրանից ելնելով ինձ համար շատ ուրախալի է, որ մենք կունենանք բոլոր օղակներում վերահսկում, և կուզեի այսպես ասած շատ կարևորել զանգվածային լրատվամիջոցների դերը, որովհետև նրանք պետք է իրազեկեն ազգաբնակչությանը, որ այսուհետ լինելու է նման մոտեցում, և ինձ թվում է դա կկանոնակարգվի։ Տեսանյութում էլ շատ հնչեց այդ խոսքը, որ անտիբիոտիկներից առաջանում են սնկային հիվանդություններ։ Ես ուզում եմ տեղյակ պահել, որ անտիբիոտիկի ճիշտ դոզավորման և ճիշտ ժամկետով նշանակված անտիբիոտիկից սնկային հիվանդություններ չեն առաջանում։ Եթե անտիբիոտիկը օգտագործում են ոչ տեղին, դոզան ոչ ճիշտ և երկարատև կամ կարճատև, այդ դեպքում մենք ունենում ենք տարբեր տեսակի բարդություններ։ Ամենատարածված դեպքերը, որոնց համար մարդիկ դիմում են ապտեկա և փորձում են իրենց խնդիրը լուծել, դա լուծն ու երևի թե գրիպն է։ Այո, ուրեմն մեր նպատակն է նա, որ բացատրենք, ես որպես մանկաբույժ, մեր ծնողները բավականին իրազեկված են, ասեմ, ի ուրախություն մեզ, նրանք գիտեն, որ հասարակ գրիպից, հարբուխից անտիբիոտիկ պետք չի օգտագործել, շատ լավ սովորեցին, որ 3-5 օր բարձր ջերմության դեպքում կարող են սպասել, տալ միայն ջերմիջեցնող և հեղուկներ, սովորեցին սրան, երբ որ առաջ շատ էին, հենց ասում էր բժիշկը, ջերմիջեցնող տվեք, հեղուկ տվեք, ինքը գնում էր դեղատուն ու գնում էր անտիբիոտիկ։ Հիմա սովորեցին, այդ քայլը մի քիչ ավելի քիչ մարդիկ են անում, գնում են դեղատուն, լսում են բժիշկներին, կիրառությունը բավականին շատ քչացել է անտիբիոտիկների։ Որպես առաջնային բուժօգնության ուղակի աշխատող ուզում եմ ասել, որ փորձը ցույց է տվել, ինչպես նաև հետազոտությունները, որ մարդիկ, ծնողները դիմում են բժշկի սուր ռեսպիրատոր վիրուսային ինֆեկցիաների դեպքում, մասնավորապես համոզվելու, որ իրենց մոտ կամ իրենց երեխաների մոտ ամեն ինչ կարգին է, այսինքն բարդություններ չկան։ Ուզում եմ ասել, որ բնակչության մի մաս կա, որոնք չեն ակնկալում բժշկից որևէ բուժում, որևէ հակաբիոտիկի նշանակում, նրանք ուղղակի ուզում են համոզվել, որ ամեն ինչ կարգին է իրենց երեխաների մոտ, բարդություններ չկան, ավելի ճիշտ։ Ուզում եմ առադառնալ նաև փոր լուծությանը, հետազոտությունները, ինչպես նաև տվյալները բոլոր ցույց են տալիս, որ մինչև 5 տարեկան երեխաների մոտ փոր լուծության հիմնական պատճառը վիրուսներն են, այսինքն անհրաժեշտություն չկա անտիբիոտիկներ նշանակելու այդ պարագան։ Ասեմ, որ Հայաստանում ամբողջ տարածաշրջանում, ինչպես նաև մեր մարզում ձևավորվել էր մի այսպիսի կուլտուրա, հա, դեղորայքային ընկերությունները մոտիվացնում են ոչ միայն բժիշկներին, այլ դեղատան աշխատողներին, որ հենց առաջարկեն իրենց դեղորայքային ընկերության հակաբիոտիկները և ընդհանրապես դեղերը։ Հիմա մենք դա վերահսկում ենք։ Շնորհակալություն, հուսով եմ այս քննարկումը որոշակի տեղեկատվություն կտա և մեր բնակչությանը և բժշկական ոլորտում այս գործով զբաղվողներին, որպեսզի դրանք կիրառվեն ըստ անհրաժեշտության և ճիշտ։ Վեկտորի տաղավարում մենք զրուցում էինք անտիբիոտիկների կիրառման նպատակահարմարության կամ դրանց սխալ կիրառման չարաշահումների վերաբերյալ։ Կհանդիպենք, ցտեսություն։